Քվեարկության արդյունքները ներկայացնելու համար ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ Լիլիթ Մինասյանին։ Համեցեք, տիկին Մինասյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջադրվել էր Արամ Վարդևանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 53-ը։ Քվեատուփում առկա էր 53 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն։ Ձայների քանակը բաշխվել է հետևյալ կերպ. Արամ Վարդևանյան կողմ 53, դեմ 0։ Շնորհավորում եմ, պարոն Վարդևանյան։ Այսպիսով, պարոն Վարդևանյանն ընտրվեց Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում։ Շնորհավորում ենք, պարոն Վարդևանյան, համեցեք։ Վարման կարգի վերաբերյալ Էդգար Ղազարյան։ Քվեարկության արդյունքների հետ կապված ուզում եմ արձանագրենք, որ սա այս գումարման ազգային ժողովում առաջի դեպքն է, երբ ազգային ժողովի նախագահ կամ տեղակալ ընտրվում է ողջ ազգային ժողովի, այլ ոչ թե մեկ խմբակցության կողմից։ Ըստ էության սա լեգիտիմության ամենաբարձր աստիճանն է, որ ունի պարոն Վարդևանյանը նախագահությունում։ Շնորհակալություն։